Star News-ը բազմիցս անդրադարձել է դերասան Խաչատուր Հունանյանին և նրա առողջական վիճակին։ Դերասանը Միացյալ Նահանգներից Հայաստան է վերադարձել, որտեղ էլ կանցնի հերթական ստուգումները։ Խաչատուրը հոլովակներ է հրապարակել, առաջարկում ենք դիտել դրանք։ Հարգելի և սիրելի հետևորդներ, բարև ձեզ։ Առավոտյան ժամը 5-ն է։ Մենք գտնվում ենք City of Hope Դուարտեի հիվանդանոցում, օնկոլոգիայի լավագույններից մեկը։ Ասես ցույց տամ, թե երևա որտեղ եմ։ Մտնենք ներս և ունենք այսօր ուղեղի սկանավորում և մնացած բաները կասեմ մյուս կլիպում։ Հա, շարունակեմ թեման, քանի սպասում ենք ստեղ, մինչև սրանք իրանց դռները բացեն, 5:30-ն որ սկսում են աշխատել, ինձ 5:15 ժամադրել են, որպեսզի գամ ուղեղի սկանավորման, հետո դրանից հետո լինելու է ուսի, թոքերի, կոնքի շրջանում սկանավորումներ, ինչի շտապեցի սկանավորում վերցնեմ ստեղ, որտեվ վերջին մի քանի օրը կոնքիս հատվածում, գլխիս հատվածում կան ցավեր, և մտածեցի ուղղակի սկանավորման համար գամ այստեղ, մի հատ փորձեմ այդ նույն տեղերը մի հատ նորից նկարներ վերցնեմ, հասկանամ, թե ինչ է կատարվում։ Ինչի եմ սենց նեգատիվ խոսում այս հիվանդանոցի մասին, որովհետև իրականում էլի դեպքեր եմ լսում մարդկանց հանդեպ վատ վերաբերվելու ու մնացած բաների համար։ Դրա համար վստահություն չեն ներշնչում այս մարդիկ, ուղղակի գիտեմ, որ նկարները չեն խաբում, նաև այս նկարները պետք է ուղարկեմ Գերմանիայի իմ պրոֆեսորների թիմին, որպեսզի իրանք ժամանակից շուտ կարողանան հասկանան, թե ինչ պրոցեդուրաների միջով եմ ես անցնելու հետագայում փետրվար ամսին, փետրվարի 12-ից սկսած։ Այսինքն, որպեսզի կոնկրետանանք ու հասկանանք մեր մնալու ժամանակը այնտեղ, պետք է այս ամեն ինչը ունենանք։ Նաև ասեմ մի նորություն, որ հունվարի 22-ին, որը որ երկու օրից է, ես որոշեցի նաև գնալ Հայաստան։ Հայաստանում ևս տեսնել թոքերի մասնագետների, կան մի քանի հոգի, կոնկրետ անուններ չասեմ այս պահին, այդ մյուս եթերը կանեմ Հայաստանից և կասեմ, թե իրականում ում մոտ եմ գնացել ու ինչ արդյունքների մասին ենք մենք խոսալու, ինչ որ հուսադրող բաներ ասում են, բայց ամեն դեպքում ես ոչ մի հնարավորություն բաց չեմ թողնում, որպեսզի այս չարաբաստիկ բանից պրծնեմ։ Ինչ ասեմ, լավ եղեք, առողջ եղեք, պոզիտիվ մտածեք, բոլոր քաղցկեղով հիվանդներին կոչ եմ անում ժպտալ, չուշացնել ձեր ժամանակները, ժամադրությունները ձեր բժիշկների ու դիետաների հետ կապված, լավ նայեք այս ամեն ինչին, պետք է գնալ, պետք է գնալ, պետք է նկարել, պետք է նկարել, ոչ մի վայրկյան չկասկածեք ու չմտածեք, որ ինչ-որ մի բան դեպի վատն է գնալու, ամեն ինչ ձեզանից է կախված, պոզիտիվ եղեք։ Սիրում եմ բոլորիդ, երկար ժամանակ եթեր չէի արել, բայց կշփվենք էլի։ Կոմենտներում էլ գրեք, տեսնեմ դուք ոնց եք։ Ողջույն, հարգելի հետևորդներ, սիրելի բարեկամներ, իմ շատ-շատ սիրելի հայ ազգ։ Ասեմ, որ ես գտնվում եմ Հայաստանի Հանրապետությունում, քաղաք Հրազդանում, իմ հայրական տանը, ժամը գիշերը 3:40 է, ես ռեժիմս չի կարգավորվում, քնում արթնանում եմ, մինչև հասկանամ ռեժիմս երբ է դասավորվելու ճիշտ։ Հուսամ բոլորդ լավ եք, մի երկու բառով ուզում եմ շփվեմ ձեզ հետ իմ հետագա պլանների մասին։ Երկուշաբթի օրը պետք է գնամ հիվանդանոցներ մի քանի, այդ թվում Էրեբունի հիվանդանոց, Միքայելյան հիվանդանոց և պետք է հանդիպեմ որոշ մասնագետների, որպեսզի հասկանանք ինչ ենք անելու իմ թոքերի վրա հայտնված մետաստազիկ քաղցկեղի հարցով։ Ասում են, այստեղ շատ լավ բաներ կա, հիմա տեսնենք։ Դա դեռ ուղղակի կարծիք իմանալու համար եմ գնում։ Հաջորդիվ պլանները լինելու են ամսի 12-ին Գերմանիա մեկնելս, բայց մինչև այդ ասեմ, թե ինչ է կատարվել ամսի 20-ին իմ ռենտգենի պատասխանների հետ կապված։ Ուրեմն ուղեղից մեջից, ուղեղի մեջից վերացել է մետաստազը, բայց ոսկրային գոյացություն է տեղի ունեցել։ Այս հատվածում գլխացավեր ունեի ու հիմա էլ ունեմ, որտեվ ինչ որ մի բան որ վերանում է, տեղը ոսկոր է լցվում, սենց բացատրեցին ինձ ավելի ճիշտ, ես չգիտեմ բժշկական տերմիններով դա ոնց ասեմ, բայց դա նաև ուզում է էլ ինչ որ միջամտություն։ Սակայն այդ ամեն ինչը Գերմանիայում արվելու, պետք է հետազոտեն, հասկանանք ինչը ոնց է։ Ուրեմն որոշ տեղերից ուսիս մասից մի քանի բան վերացել է, հետաքաշվել, բայց կա նաև գոյացություն, որ չնչին մի 1 ու 1.5 միլիմետրով գնացել է առաջ, նաև կոնքիս վրա նոր գոյացություն կա, որ գնացել է առաջ, դե գիտենք, որ մետաստազիկ քաղցկեղը ինքը տարածվող բնավորություն ունի ու երբեք չես իմանում, թե որտեղ է սյուրպրիզի բերելու քեզ։ Համենայն դեպս կան գոյացություններ նորից, այսինքն պահանջվելու է երկրորդ ռադիացիոն փուլ, պետք է ստանամ ռադիացիա եւ ցանկալի է, որ անեն դրանք նույն բժիշկները, ովքեր արել են հենց առաջինը, եւ դա էֆեկտիվ ա եղել շատ, այսինքն ես մեկնելու եմ ամսի 12-ին Գերմանիա, որպեսզի ստանամ այդ բուժման երկրորդ կուրսը այդտեղ։ Մի թեմայի շուրջ էլ ասեմ մի բան, որ ինձ գրում եք, որ City of Hope հիվանդանոցի մասին խոսում եք նեգատիվ։ Մենք ունենք բարեկամ, ով ապաքինվեց այնտեղ։ Մենք այս հարցում չենք կարող համակարծիք լինել, որովհետև որոշ մարդկանց դեպքում դա աշխատել է ճիշտ, իմ դեպքում չի աշխատել ճիշտ, դրա համար ես ընդամենը ասում եմ իմ կարծիքը։ Այսինքն կա լույս և կա մութ։ Ձեզ մոտ ստացվել է, իմ մոտ չի ստացվել, բայց ես այս ամեն ինչը հաշվի առնելով ցանկանում եմ բոլորին առողջություն։ Ես կցանկանամ, որ յուրաքանչյուր մարդ չհասնի, նաև չհասնի դրան, որ գնաք հիվանդանոց, սենց ասեմ, ապաքինվեք մինչև հիվանդանոց գնալը։ Բայց հիմա իմ դեպքում սենց է ստացվել ու ես ընդամենը հայտնում եմ իմ կարծիքը և կարող է դա ինչ-որ մեկին օգուտ տա, կարող է ինչ-որ մեկին չտա, բայց ամեն դեպքում համակարծիք այս հարցում չեն կարող լինել, բոլորի դեպքում ուրիշ է։ Օրգանիզմները տարբեր են, մարդիկ տարբեր են, յուրաքանչյուրիս սիստեմը ուրիշ ձև է աշխատում, նյութափոխանակությունները ուրիշ ձև են աշխատում, այնպես որ լինել, ոչ, մենք ապաքինվել ենք, տենց մի ասեք, լավ է, այսինքն ձեզնից է խնդիրը, ինձանից չի խնդիրը, ես արել եմ ամեն ինչ, ինչ որ ինձ ասել են, իրանք տվել են այն դեղորայքը, ինչ որ ես ընդունել եմ, իրանց ասածով եմ արել, բայց արդյունավետ չի եղել ոչ մի բանը։ Բնականաբար ես պետք է արտահայտեմ այդ կարծիքը ու դրա համար է, որ գնում եմ օտար երկրներ, այսքան ճանապարհներ, դժվարություններ ու բարդությունների մեջով անցնելով փորձում եմ կռիվ տալ նրա համար, որպեսզի շարունակեմ ապրել և մեծացնեմ իմ երեխաներին։ Բնականաբար այս ամեն ինչը դրա համար է արվում։ Հաջորդ հարցը դրամահավաքի հետ կապված, բացվել է նոր GoFundMe հաշվեհամար, հղումը ես կթողեմ վիդեոյի վրա, հարցնում եք իմն ա թե չէ, այո, իմն ա, ես եմ բացել, որտեվ սա ծախսատար պրոցես է, ճանապարհորդություն, հիվանդանոցների բուժման փողեր, ամեն ինչը շատ-շատ թանկ է։ Համենայն դեպս ես նորից կոչով դիմելու եմ ժողովրդին օգնության համար, նախօրոք շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր արդեն իսկ մասնակցում են այս ամենին։ Սա պարտադիր չի, ովքեր չեն կարողանում ինչ-որ մի բան անել կամ ուզում են ու չի ստացվում, ես ձեզանից էլ եմ շնորհակալ, բոլորից եմ շնորհակալ։ Ուզում եի ասեի, որ դա այո, մեր կողմից է բացվել ու այդ հղումները ինչ որ դրված է իմ սայթում, իմ Instagram-յան էջում, դրանք վերաբերվում են ինձ։ Նախօրոք շնորհակալություն եմ հայտնում, Աստված բոլորիս հետ, մենք այս ամեն ինչը հաղթահարելու ենք, մտածում ենք պոզիտիվ և ցանկանում ենք աշխարհի բոլոր հիվանդներին առողջություն։ Աստված ձեզ հետ ու մեզ հետ։